Ինչ կանխարգելիչ ազդեցություն կարող է ունենալ ուլտրաձայնային հետազոտությունը տարատեսակ պաթոլոգիաների խորացումը կանխելու համար։ Կան արդյոք հակացություններ ուլտրաձայնային հետազոտության համար։ Այս և ոլորտի միֆերի մասին բժշկի մոտ զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ սոնոգրաֆիստ, Երևանի պետական բժշկական համալսարանի ճարագայթային ախտորոշման ամբիոնի դասախոս բժշկական գիտությունների տեխնացու Նունե Եսայանի հետ։ Սոնոգրաֆիան դա բարձր հաճախականության ուլտրաձայնային ալիքների օգնությամբ օրգանների հետազոտումն է։ Ամենաճիշտ պատրաստվելը դա 3-4 օր դիետայով սնվելն է, այսինքն այնպիսի սննդակարգ, որտեղ բացակայում են ածխաջրերը և ընդհանրապես գազեր առաջացնող սնունդը։ 8 ժամ առաջ, սոնոգրաֆիայից 8 ժամ առաջ ընդհանրապես ուտել չի կարելի, խմիչքներ ևս չի կարելի, ոչ թեյ, ոչ սուրճ, և սոնոգրաֆիայի մտնելուց մի կես ժամից 1 ժամ առաջ անգամ ջուր չի կարելի խմել։ Շատ բժիշկներ, այդ թվում և ես, նշանակում ենք ակտիվացված ածուխ, որպեսզի ավելի հեշտացնի սոնոգրաֆիկ տեսարանը, ավելի լավ լինի, այսինքն գազերից ազատում ենք օրգանիզմ։ Որքանով են ճշգրիտ ուլտրաձայնային հետազոտության արդյունքները և արդյոք մեկ հետազոտության արդյունքում հնարավոր է ճշգրիտ պատկեր ստանալ, թե պարբերաբար գոնե 2 անգամ, հա՞։ Նայած ինչ ենք նայում, կան հիվանդություններ, որոնք կարող ենք մի անգամից գաղափար կազմել հիվանդության մասին, օրինակ այսօր հիվանդ էր եկել ենթաստամոքսային գեղձի գլխիկի քաղցկեղով և մետաստազներով լարդ, իմաստը որն է դինամիկայում նայելու, երբ որ արդեն ակնհայտ պարզեր դիագնոզը։ Լինում են դեպքեր, երբ որ ասենք կասկածում ենք պրոցեսի չարվորակ լինելու հետ կապված, նշանակում ենք ասենք օրինակ 3 ամիս հետո, 3 ամիս հետո, 6 ամիս հետո նայելը, և ավելի պարզ է դառնում, ավելի հստակ է դառնում, կամ էլ կարող ենք ուղարկել միանգամից կատե կոնտրաստով, եթե հիվանդ հնարավորություն ունի։ Ինչ պաթոլոգիաներ են վերջին շրջանում հատկապես առավել շատ հայտնաբերվում ուլտրաձայնային հետազոտության արդյունքում։ Ինչ պաթոլոգիաներ, նայած որ օրգան համակարգն ենք ուսումնասիրում։ Եթե ուսումնասիրում ենք որովայնը, շատ հաճախակի են հիմա դարձել ճարպային հեպատոզները, գրեթե ամեն 3-4-ի մոտ ճարպային հեպատոզը, այդ ցիրոզներն ենք հաճախակի տեսնում, քրոնիկ հեպատիտները, սուր քարային և ոչ քարային խոլեցիստիտները, լեյուվիների հիվանդություններ, ենթաստամոքսային գեղձ, վահանաձև գեղձի քրոնիկ աուտոիմուն հիվանդությունները, չարվորակ բարվորակ ուռուցքները և մի շարք նման հիվանդություններ։ Բժշկուհի շատ հաճախ նշում են, որ սոնոգրաֆիան ևս ինքնին ճառագայթման ինչ-որ մի տեսակ է և պետք է հնարավորինս խուսափել ուլտրաձայնային հետազոտությունից, որպես մասնագետ կխնդրեի այս առումով ևս փարատել մեր հետևորդների, ձեր պացիենտների, այսպես ասած, մտահոգությունները։ Նման բան գոյություն չունի։ Որոշ գրականության մեջ գրված է, որ այդ ճառագայթները այնքան են տաքացնում բջիջները, որ կարող են մուտացիաներ առաջացնել։ Դա հիմնականում վերաբերվում է հղիներին, բայց հաստատված արդյունքներ չունենք, որպեսզի ասվեն, որ ինչ-որ մուտացիաներ է առաջացնում, ինչ-որ փոփոխություններ, դրանք թեզեր են։ Հաստատ ոչինչ չկա և մեծամասնությունը գտնում է, որ դա անվտանգ մեթոդ է հետազոտության։ Բժշկուհի, հետազոտության արդյունքները որքանով են ճշգրիտ։ Հետազոտության արդյունքները ճշգրիտ դարձնում են ճիշտ պատրաստվելը հիվանդի, փորձառու բժիշկը և լավ ապարատը։ Եթե այդ բոլորը ապահովված են, ինչքան ապահովված են այդ տվյալները, այնքան բարձր է տոկոսը ճիշտ ախտորոշելու։ Կան արդյոք հակացություններ տվյալ հետազոտությունը չիրականացնելու համար։ Կան։ Օրինակ, եթե աջ թուլակողում հիվանդի մոտ ցավ կա և տրավմա է ստացել, կան կողերի կոտրվածք, նման դեպքում, որպեսզի ավելորդ տրավմա չհասցնել հիվանդին, չի արվում հետազոտությունը։ Կամ էլ եթե կան մաշկային բորբոքումներ, ասենք այդ հատվածում, որերի դա չի կդնելուց կարող ենք ցավ պատճառել կամ ինչ-որ մի բան, էլի չի արվում։
Շագանակագեղձի վիրահատություններից հետո ամիջապես տրանսրեկտալ հետազոտություն չի արվում, նույնը և գինեկոլոգիայի առումով տրանսվագինալ հետազոտություններ չեն կատարվում, եթե նոր թարմ վիրահատություններ են եղել, օրինակ վզիկի վրա։ Եվ վերջում մեր ավանդական հարցը բժշկուի, ինչու դիմել Իզմիլյան բժշկական կենտրոն այս դեպքում սոնոգրաֆիայի ճշգրիտ պատկերը ստանալու համար։ Ես գտնում եմ, որ դա հիվանդի ընտրությունն է, և գտնում եմ, որ մենք շատ բարեխիղճ ենք աշխատում և հնարավորությամբ ճշգրիտ տվյալներ ենք հատկացնում։ Բժշկուհի առհասարակ նշում է, որ յուրաքանչյուր հիմնարկի հաջողության գրավականի հիմքում ընկած է լավ ղեկավարը։ Այս դեպքում արդյոք կիսում եք այդ տեսակետը և մասնավորապես ձեր ղեկավարի հետ կապված։ Իհարկե կիսում եմ, մեր ղեկավարը շատ բարեխիղճ, շատ բարի, շատ կազմակերպված, բժշկական առումով շատ բարձր բժշկությանը տիրապետող անձնավորություն է։ Շնորհակալ եմ։